Ողջույն ձեզ, հարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները Երևանից։ Այսպիսով ներկայացնեմ իրավիճակը ռազմաճակատում։ Այսօր վաղ առավոտյան ադրբեջանական զինված ուժերը նորից սկսել են մարտական գործողությունները։ Մինչև բուն մարտական գործողությունների մանրամասն անդրադառնալը, նշենք, որ Մոսկվայում ձեռք բերված պայմանավորվածությունները ադրբեջանը բացարձակապես չի կատարել և չի էլ պատրաստվել կատարելու։ Ադրբեջանի ղեկավարության կողմից հայտարարություն այն մասին, որ նրանք պատրաստակամ են եղել կատարելու այդ պայմանավորվածությունները, լիովին կեղծիք են։ Ինչ-ինչ պատճառներով փորձում են մշտապես ապակայունացնել իրավիճակը և սանձարձել մարտական գործողություններ։ Վաղ առավոտյան նորից սկսվել են հարձակողական գործողությունները 3-4 ուղղություններով։ Մասնավորապես Մարտակերտի ուղղությամբ կիրառվել են նաև ծանր հրանետային միջոցներ։ Ամբողջ օրվա ընթացքում Ադրբեջանի զինված ուժերի ռազմաթային ուժերը թուրքական օթուժի պատսպարման, աջակցության, հետախուզական և կառավարման կետերի աջակցության տակ կիրառելով բազմատեսակի մարտական հարվածային ATS-ներ կատարել են նաև 36 մարտական թռիչք, որոնց ընթացքում հյուսային ուղղությամբ մեր հակաօդային հաջողվել է խոցել 1-25 գրոհիչ։ Օրվա ընթացքում տարբեր ուրեմն ձևերով մարտական գործողություն շարունակվել են նաև հարավային ուղղությամբ զրահտեխնիկայի, հրետանու և այլ միջոցների կիրառությամբ։ Հադրութ քաղաքի ուղղությամբ դիվերսիոն հետախուզական գործողությունները կասեցվել են, հետ է շպրտվել հակառակորդը։ Հադրութ քաղաքը գտնվում է մեր զինված ուժերի լիարժեք վերահսկողության տակ։ Ընդհանուր առմամբ իրավիճակը այսպիսին է, մինչև ուշ ժամ մարտական գործողությունները շարունակվում են, գիշերային ժամերին որոշակի թուլացումներ են տեղի ունենում մարտական գործողությունների, այդ ընթացքում հակառակորդը, փորձելով պատասխանել մեր ուրեմն զինված ուժերի հարվածներից, գիշերային ժամերին փորձում է զորքերի վերախմբավորումներ իրականացնել և համադրումներ, որպեսզի վաղ առավոտյան մեթոդական, այսպես ամենօր կրկնվող մեթոդով նորից վերսկսել հարձակողական գործողությունները։ Ընդհանուր առմամբ սա է ռազմաճակատում տիրող իրավիճակը։ Այժմ փորձեմ պատասխանել ձեր գրավոր հարցերին։ Արմինե Գևորգյան, News AM։ Հաշնորհելով այն, որ Ադրբեջանը շարունակում է խախտել հումանիտար դատարի ռեժիմը, առաջնագծում գերիների և մարմինների դուրս բերում ընդհանրապես կատարվում է թե ոչ։ Ինչպես նշեցի, չի կատարվում Ադրբեջանի կողմից հասկանալի մի քանի պատճառներով, որոնցից մեկը այն է, որ ընդունելով այդ պայմանները, ուրեմն գերիների և դիակների փոխանակումը պետք է իրականացվի միջազգային համապատասխան կառույցների երաշխավորությամբ, որոնք մտնելու են մարտական գործողությունների ուրեմն շրջան, ինչը Ադրբեջանը բացարձակապես չի ուզում կատարել և չի ընդունում։ Պերսոնա Նյուս, պերսոնա դատական հարթակ, խոստակցություն է եղել, որ 3 Հադրութ մտած ագրեսորները թուրքական ջոկատից են եղել, արդյոք կա նման ինֆորմացիա ճշտում։ Երկրորդ, առաջին օրերի համեմատ արդյոք պակասել Ադրբեջանի կողմից օգտագործվող ավաբեկիչների թիվը։ Թվերի մասին չեմ կարող կոնկրետ ասել, իսկ ինչ որ ստորաբաժանմանը և կոնկրետ որ պետության են պատկանել հատուկ ջոկատայինները, այս պահի նման տեղեկություն չեմ կարող հրապարակել, բայց որ հետախուզած դիվերսիոն խմբեր են եղել կոնկրետ Հադրութի ներթափանցման փորձ կատարողները, դա փաստ է։ Ազդություն ռադիոկայան։ Երոնոս հեռուստալիքն այսօր տեսանյութ է հրապարակել, որում իրենց մտմամբ ցուցադրում են Ադրբեջանի կողմից գրաված Թալիշ գյուղը, կարող եք հաստատել, որ գյուղը ադրբեջանական վերահսկողության ներքո է։ Գյուղը ադրբեջանական վերահսկողության ներքո չէ, գյուղի մատույցներում են ադրբեջանական զորքերը, քանի որ հյուսիսային ուղղությամբ մենք կատարել ենք համապատասխան զորքերի վերախմբավորումներ Թալիշ մատաղի ուղղությամբ, հետևաբար կարող են նման տեսանյութեր հրապարակել։ Ես մի քանի անգամ խնդրել եմ, շեշտել եմ, որ կոնկրետ գյուղերի, կոնկրետ դիրքերի, կոնկրետ մատույցների, ուրեմն վերաբերյալ կատարված հրապարակումներից չկատարենք այնպիսի եզրակացություններ և քննարկումներ, որ արդյոք այս դիրքը, այս բլուրը, այս բնակավայրը մենք վերահսկում ենք, թե չենք վերահսկում։ Ինչ իրավիճակ է Հադրութի ուղությամբ, արդյոք մարտական գործողությունը շարունակվում են այս պահին, ադրբեջանական կողմը պնդում է, որ ընթացող մարտերի մասին տեղեկությունները ճիշտ չեն։
Ադրբեջանական կողմը ես արդեն նշեցի, Հադրութը գտնվում է մեր զինվաճառի լիարժեք վերահսկողության տակ, Հադրութի մերձակայքում եղել են դիվերսիոն խմբեր, կարող են այս պահին էլ լինել, բայց քաղաքը բնակավայրը մեր վերահսկողության տակ է։ Ադրբեջանը շատ բան էր հայտնում, Ադրբեջանը հայտնում էր նաև Իլհամ Ալիևի բարձր ամբիոնից, որ ինքը վերաբնակեցնելու է Հադրութը կամ այցելելու է անձամբ Հադրութ։ IMGA ամերիկյան հեռուստաալիքից հարց. Որն է Ռուսաստանի դերը ներկայիս պատերազմում? Ես ռազմաքաղական հարցերին չեմ կարող պատասխանել։ Կարող է արդյոք Ռուսաստանը օգնել չվնասել հարցի խաղաղ ճանապարհով կարգավորմանը, ով եթե ոչ Ռուսաստանը պիտի հանգուցալուծի այս խնդիրը։ Երկրորդ, ժողովրդի մեջ շրջանառվող լուրերի համաձայն հայկական կողմն ունի անհամեմատ ավելի շատ կորուստներ, քան պաշտոնապես հրապարակվում է, խոսվում է 2000-ից 3000-ի մասին, արդյոք հիմք ունենք այդ խոսակցությունները։ Քաղաքական մասով չանադառնամ, արդեն նշեցի, որ որևէ բան չեմ կարող նշել, զոհերի մասով խնդրում եմ նման ապատրակատություն չտարածել, խնդրում եմ, ուրեմն, չհիմնավորված խոսակցությունները չբերել հարթակներ։ Հայաստանի հայկական կողմից կորուստները բոլորը իդենտիֆիկացնելուց հետո հրապարակվում են։ Թիվ 1 լրատվական կայք, ինչ դատեսակները կիրառում ճշտամին հստակդատարի հաստատումից հետո կան տարբերություններ։ Գրեթե ոչ, գրեթե չկան տարբերություններ, միգուցե մի փոքր պակաս ինտենսիվությամբ կիրառվում է հրետանի, բայց օրինակ ԱԹՍ-ների կիրառությունները գրեթե ոչինչով չեն տարբերվում։ Խնդրում եմ ասացեք, հակառակորդից կորուստների ամենօրյա թարմացումները կործած պարազմության մեջ ներառվում են նաև հայկական զինվաճառի արգրաված անվնաս տեխնիկան, թե միայն խոցված։ Չէ, մենք իրականում տալիս ենք միայն խոցված տեխնիկան, ընդ որում պետք է ասեմ, որ անցնող ժամերի ընթացքում 3 ԱԹՍ է խոցվել, 1 ինքնաթիռ, 3 զրահատեխնիկա և մոտ 200 ուրեմն ադրբեջանցի է սպանվել։ Բանակ ինֆո, Լիաննա Բրյան։ Սամանային լարումների մասին խոսելիս տարածքային առումով կարծես չի խոսում Քարվաճառից, արդյոք այս ուղղությամբ չկան լարումներ, ինչ իրավիճակ է այդ հատվածում։ Քարվաճառում էլ կան մարտական գործողություններ, այսօր խոցված ինքնաթիռը հենց այդ ուղղությամբ է խոցվել Միջայլոց, այլ մանրամասներ չեմ կարող ասել, մարտերը ինտենսիվությամբ կարող է զիջում են ավելի հարավում տեղի ունեցող մարտական գործողություններին, բայց այնպես չի, որ այնտեղ խաղաղ իրավիճակ է։ Մետ մեդիա, որ քաղաքներում են ավելի շատ չպայթած ռումբերը, ինչ քայլեր են ձեռնարկում բնակչությանը պաշտպանելու համար, ինչ մյուս 3 մարդկանց, չհասկացա հարցը անկեղծ ասած, բոլոր այն քաղաքները, որոնք հրետակոծվում են, որոնք հրթիռակոծվում են, կարող են լինել չպայթած արկեր, ռումբեր այս պահին չեմ հանդիպել, որ կոնկրետ ավիացիոն ռումբ լինի, բայց չեմ էլ բացառում դա, չպայթած, համապատասխան մարմինները բնականաբար զբաղվում են բոլոր բնակավայրերում, որտեղ կարողանում ենք հավաքում ենք, որտեղ չենք հասցնում հավաքել համապատասխան ուրեմն ցուցանակներ և ուղղորդումներ են նշվում, որ այսպիսի սարքավորումներին, այսպիսի նմուշներին չմոտենալ, չձեռնարկել ոչ մի քայլ, մինչև համապատասխան մասնագետները կմոտենան և ուրեմն կվնասազերծեն։ Ընդհանուր առմամբ այսքաններ, ինչպես տեսնում եմ նոր հարցեր չկա, շնորհակալություն, հետևեք մեզ, հետևեք Երևանից, հետևեք Ստեփանակերտից, ներողություն, մեկ հարց այս ընթացքում եկավ անկախ բլոգերից. Եթե համատական տանենք պատերազմի առաջին օրերի մարտական գործողությունները և մերօրյա մարտական գործողությունները միջև, ապա իրավիճակը գնահատման տեսակետից իրավիճակը ինչպիսին է։ Դե որոշակի ինտենսիվության պակաս կա, բայց դա հստակ ինչ-որ եզրակացությունների տեղի չի տալիս, քանի որ մարտական գործողությունները շարունակվում են և կարող են տարբեր ինտենսիվություն ունենալ ցերեկային, գիշերային ժամերին, ուղություններին, սորքերի վերախմբավորումներ է կատարում, հակառակորդը կարող է փորձել այլ ուղություններով սադրանքներ գործել և այլն։ Այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք, հաղթելու ենք։